Այսօր ազգային ժողովի Բաքում հայտարարվեց, որ տրանսգենդեր կնոջը եւ այդ հասարակական կազմակերպությունը իրավունքի կողմ, ինչպես պարզվեց, ազգային ժողով հրավիրել է Նաիրա Զոհրաբյանը, սա լկտի եւ անամոթ սուտ է։ Երակող հրավերներ իմ ստորագրությամբ Հայաստանում ՄԱԿ-ի համակարգողի եւ օմբուդսմեն Արման Թաթոյանի ստորագրությամբ հրավերներ ուղարկվել են բացառապես միջազգային կազմակերպություններին, դեսպաններին եւ այն հասարակական կազմակերպություններին, ովքեր հանդես են եկել հիմնական զեկույցներով։ Մնացած հասարակական կազմակերպությունները, մի քանի տասնյակ, ովքեր ներկա են եղել լսումներին, նրանցից որևէ մեկին, այդ թվում նաեւ այդ տրանսգենդեր կնոջ հասարակական իրավունքի կողմ հասարակական կազմակերպությանը ոչ ես, ոչ որևէ մեկը հրավեր չենք ուղարկել։ Ընթացակարգը խորհրդարանական լսումների փորձեմ հակիշտ բացատրել։ Կայքում տեղադրվում է լսումների օրակարգը, տեղադրվում է հեռախոսահամար եւ ասվում է այն հասարակական կազմակերպությունները, ովքեր ցանկանում են մասնակցել խորհրդարանական լսումներին, ահա այս օրակարգով կարող են զանգել քարտուղարություն, հերթագրվել եւ մասնակցել լսումներին։ Այն թուղթը, որը թափահարում էր Ալեն Սիմոնյանը եւ բղավում էր, որ հրավիրել է Նաիրա Զոհրաբյանը եւ ահա հրավերը, ասեմ ձեզ, թե ինչ թուղթ է։ Ազգային ժողովի անվտանգությունը պահանջում է հանձնաժողովից տալ այն հասարակական կազմակերպությունների անունները, ովքեր պետք է մուտք գործեն ազգային ժողովի շենք։ Եվ քանի որ 30-ից 40-ից ավել հասարակական կազմակերպություններ զանգահարել էին հանձնաժողով եւ ասել էին, որ իրենք ցանկանում են մասնակցել խորհրդարանական լսումներին, հանձնաժողովի քարտուղարությունը նրանց հարցրել է՝ դուք տեղյակ եք լսումների օրակարգից, դատաիրավական բարեփոխումներ, հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներ եւ երեխաների հիմնահարցեր, բոլոր ցուցակագրված ՀԿ-ները, այդ թվում իրավունքի կողմ ՀԿ-ն, որը ներկայացնում էր տրանսգենդեր տիկինը կամ ես չգիտեմ ով, ասել են, որ այո, մենք տեղյակ ենք այդ օրակարգից, եւ այդ ցուցակը ընդամենը ազգային ժողովի անվտանգության պահանջած ցուցակն էր, որպիսի այդ կազմակերպությունները, որոնք պիտի խոսեին դատաիրավական բարեփոխումներից, հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներից եւ երեխաների հիմնահարցերից մասնակցեին լսումներին, այնպես որ այն, ինչ թափահարում էր պարոն Սիմոնյանը, դա բնականաբար չէր եւ չէր կարող լինել որևէ մեկին հրավեր, բայց քանի որ նման պատասխանատու հայտարարություն է հնչել, ես պիտի խնդրեմ իմ գործընկեր Ալեն Սիմոնյանին հրապարակել Նաիրա Զոհրաբյանի կողմից իրավունքի կողմ կազմակերպությանը, որը ներկայացնում էր տրանսգենդեր անձնավորությունը, ուղված հրավերը։ Կարծում եմ յուրաքանչյուրս պատասխանատու պիտի լինենք մեր ասած յուրաքանչյուր խոսքի եւ մեր հայտարարության համար։ Բնականաբար ոչ Նաիրա Զոհրաբյանը, ոչ որևէ մեկը, մենք չենք կարող այն հասարակական կազմակերպություններին, որոնք զանգել են հանձնաժողովի քարտուղարություն եւ ասել են, որ ցանկանում են մասնակցել լսումներին, դատաիրավական բարեփոխումների, նորից եմ գնում հաշնանդամություն ունեցող անձանց խնդիրների եւ երեխաների հիմնախնդիրների վերաբերյալ, չենք կարող ոչ ԴՆԹ-ի անալիզ անցկացնել եւ ոչ էլ կարող ենք հարցնել, իսկ դուք կարող է հանկարծ շեղվեք հաստատված օրակարգից եւ խոսեք այլ խնդիրներից։ Սա է եղել ամբողջ իրականությունը։ 5 ժամ տևել են խորհրդարանական լսումներ, հիմնական բանախոսները չեն շեղվել հաստատված օրակարգից, խոսել են օրակարգի 3 խնդիրների մասին։ Ես ըստ հերթականության ելույթի իրավունք տրամադրել եմ բոլոր նրանց, ովքեր հերթագրվել էին ելույթի համար, եւ այո, կրկնում եմ, ինձ համար շոկ էր, որ ամբյոնին մոտեցավ նշյալ անձնավորությունը եւ խոսեց օրակարգից դուրս բացարձակապես այլ խնդիրների մասին։ Ես կարող էի օրենքով ինձ թույլատրված էր, եթե որևէ մեկը շեղվում է օրակարգից, անջատել խոսափողը, բայց քանի որ ես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահն եմ, ես թույլ չտվեցի ինձ անջատել այդ անձնավորության խոսափողը, նա ավարտեց իր խոսքը, որից հետո իմ ելույթը, իմ խոսքը արդեն ձեզ բոլորիդ հայտնի է, ինչ ես հիմա նորից կրկնում եւ պնդում եմ, ես այն, ինչ տեղի ունեցավ, համարում եմ անարգանք
ազգային ժողովի հասցեին, համարում եմ հատուկ կազմակերպված սաբոտաժ դահլիճում ներկա մի քանի հասարակական կազմակերպությունների կողմից, որոնք դատաիրավական բարեփոխումների, հաշմանդամություն ունեցող անձանց, երեխաների հիմնախնդիրները շահարկելով գրանցվել էին, բայց իրենց նպատակը էպատաժային նման շոու ազգային ժողովում կազմակերպելներ կավլիցի, ես իրավունք չունեմ որևէ մեկին դատելու, մենք որևէ մեկս դատավոր չենք, բայց եթե իրենք ցանկություն ունեին նման օրակարգ բերել խորհրդարան, կարգը պահանջում էր նախապես դիմել հանձնաժողովին, ես որպես հանձնաժողովի նախագահ իրավունք չէի ունենա նրանց առաջարկը չդնել հանձնաժողովում քվեարկությամբ, եւ եթե հանձնաժողովը քվեարկությամբ կհաստատեր, որ ահա կան նման հասարակական կազմակերպություններ, ովքեր ցանկանում են նման խնդիր եւս քննարկել, եւ եթե մեծամասնությունը դրան կողմ կլիներ, մի քննարկում էլ այդ թեմայով կհրավիրեինք, որտեղ ես իմ տեսակետը կհայտնեի, հանձնաժողովի մնացյալ անդամները կհայտնեին իրենց տեսակետը, իմ տեսակետը ձեզ հայտնի է, իմ տեսակետը այսօր բարձրաձայնեց նաև ազգային ժողովում մեր կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, եւ աշխարում չկա որևէ բան, ոչ պաշտոն, ոչ որևէ այլ, ինչ ասեմ, ուժ, որ կարող է ինձ Նաիրա Զոհրաբյանին ստիպել հրաժարվել իմ դավանանքից, հրաժարվել իմ բարոյական արժեքներից, հրաժարվել իմ սկզբունքներից, եւ սա միանշանակ է ուստի հորդորս կրկին մեկն է իմ հարգարժան գործընկեր Ալեն Սիմոնյանին, քանի որ դուք շատ պատասխանատու հայտարարություն եք արել, ես պիտի խնդրեմ ձեզ, դուք հայտարարել եք, որ թափահարելով ընդամենը ազգային ժողովի անվտանգությանը, ոստիկանների պահանջով ուղարկված թուղթը իմ ստորագրությամբ, որ ահա այս 30-40 ՀԿ-ները ցանկություն են հայտնել մասնակցելու դատաիրավական բարեփոխումների, հաշմանդամություն ունեցողների եւ երեխաների հիմնախնդիրներով լսումներին։ Դուք դա ասել եք, որ սա պաշտոնական հրավեր է ուղված տրանսգենդեր տիկնոջ հասարակական կազմակերպությանը, որպեսզի այս թուրիմացությունը հարթվի, ես պիտի շատ խնդրեմ ձեզ հրապարակել իմ անունից ուղարկված պաշտոնական հրավերը։ Դուք չեք կարող նման բան հրապարակել, որովհետև նման հրավեր չկա եւ գոյություն չունի։ Ես հասկանում եմ, որ քաղաքականությունը շատ բարդ արվեստ է, ես հասկանում եմ, որ քաղաքականությունը շատ դեպքերում շատ անմաքուր գործ է, բայց փորձենք քաղաքականության մեջ բոլորս լինել պարկեշտ, բոլորս լինել ազնիվ եւ սկզբունքային։ Սա է իմ դավանանքը եղել քաղաքականության մեջ եւ լինելու է միշտ։ Շնորհակալ եմ, ես ստիպված էի հարգելի հայրենակիցներ այս ուղերձով դիմել ձեզ, որպիսի որևէ այլ թուրընկալում չլինի, անհամբեր սպասելու եմ իմ կողմից իբր իրավունքի կողմ ՀԿ-ին ուղված պաշտոնական հրավերին, եւ շարունակելու եմ Ստրասբուրգում իմ աշխատանքային այս մի քանի օրերի ընթացքում բարձրացնել Հայաստանի իմ երկրի օրակարգի կարևորագույն խնդիրները։ Շնորհակալ եմ եւ կսպասեմ անհամբեր ձեր պաշտոնական պատասխանին։